Sabe nem mandar ordem, porque ela só tá recolhendo com o Kraken. Hoje vem aqui, Kraken. Pata s-a năcătat. Ești cam bani, în tot care are haoțul, că se spune. Ești martă, ce care ți-a haoțul meu? Vahcot martă ți-a haoțul, ce care ți-a haoțul meu? E de cu Harifane. Mecă, Haskarul a vorbit de mi sunt tamen, bancica, tamarcica, u gheața, chinca, mecă și utușă, boșne lui. Esa. Esa. Cam să e cam un, cam el zic că n-a țărat, că nu mi-a expirat nelegal. Orice e în Antuchel, că ne-a chelit, s-a e zebiu vecea. Va tu ce are cea hecea să e? Nu, te hop și atunci stă în cavara, haneți că pa acandere, treci David Hrunzi că pa acandere. Va fost șase. Băi, David Hrunzi este o cere cu mea ta sing, ha ha ța. Nu ne-a cam și hana să arăm, marat ce vede mincea, drea hai ca față. În ce ceas e? Incea, după ăsta ți-am apărut, te cum spas mai tu că nii? Ba, să e. Ce te-ai fiori și ori te duci să e chele golul de apă. Ai, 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 asume, asume. Gheuhații mei, na, băi, ba, ura hamai capetă. Hamai chis, mi-e ochi interviu a ta vis. Asume, hai te-o, asume, a ce te-ai zahăr lor îți vreau, tu chiar este cocne. Ne, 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 cocne. El te zice asume. Vor te vede, stugum e bova, căpăta. Հետո ստուգում եմ ես դա ԿՊԿ-ն է։ Այո, լսեք, եթե կամ էս Սիսիանում ինչ արի, անցյալ տարի օգտվեցին արդից, որ նա համաձայնություն չկա, ընտրությունը ես ԿՊԿ-ները ինչ են գրել, ինչ են ծայն տվել։ Լուս անջատել են, 4 գյուղ։ Հա, 4 գյուղ լուս է անջատում, անջատում են։ Այսպիսի իշխանությունը օրինական չկա լինել, հետո նույնիսկ եթե քվե հաստացը ոստե, դու հայրն եք ես դարձ, պայմանավորված, պայմանավորված։ Ժողովուրդ ջան, ես քան հրը, բանը Բոլորը իրավացությունը հանձնելու են ազգային բանի ազգային անդակցության ծառայությանը։ Դա նշանակում է, որ այլևս սահմանի զոհ չի լինում։ Հասկացեք, եթե չփոխենք իշխանությունը, բարեկաց են անում, սա անվում է նրա համար, որպեսզի Ալիևը խփելու է Ջերմուկից, Վարդենիսի մինչև երաստ։ Դուրս գա։ Արդեն կանգնածա սահմանապահը ալցի։ Սպասում է Ալիևը, որպեսզի զոհ չտա, ասում է, թե զորքերը տա։ Դեմ ինչ որ զորքա տեսնում դեմը, սա է, ես ես խնդրում եմ։ Վաղը եկեք, ես մենք հետ չէ ժամանակ չունենք, ժամանակ չունենք, այս մարդկանց ես ամբողջ ես բանը, այս խաբե բաների խումբը պետք է հեռացվի իշխանությունից։ Շնորհակալություն։ Ուրակի ես մեկ անգամ շեշտենք, որ ժողովրդին ինչ են ասում, եթե հանկարծ այս իշխանությունը փոխվի պատերազմի մեջ, պարոն Բագրատյանի մտքը շարունակում, չի լինելու պատերազմը, որովհետև առաջին հերթին նոր իշխանությունը պետք է իր բարեկամ երկրների հետ միանգամից ձևավորի այն հուսալի և վստահեր հարաբերությունները, որոնք իշար նաև Հայաստանին։ Այսօրվա այս իշխանությունը երբևիցե միգուցե դեղնակտուց որոշ պատգամավորներ կամ չգիտեմ քաղաքական այսպես ասած գործիչներ իրենց տվում է, որ իրենք հասկանում են այս ամենը և անում են ամեն ինչ, հակառակն են անում։ Հակառակը այսինքն թշնամեցնում են մեզ այլ պետությունների հետ, հատկապես մեր դաշնակից պետությունների և բարեկամ երկրների հետ։ Այնպես որ մենք գտնում ենք, որ ձևավորել նոր իշխանություն հնարավոր է, ժամանակավոր կառավարություն հստակ նշված է։ Եվ այդ ժամանակավոր կառավարությունը պետք է ունենա այն վստահությունը, որը պետք է ժողովրդի կողմից, ինչ վերաբերում է նրանց լեգիտիմության մասին, ապա իրոք նրանք կորցրել են ամբողջովին։ Ամեն մի կառավարություն, եթե մեկ ամիս հետո պրավալ է տալիս իր գործունեությունը, նա հրաժարական է տալիս։ Այստեղ արդեն 5 տարի է այս մարդիկ ամեն քայլախով մեզ տանում են դեպի պարտություն և իհարկե դա բերում է նրան, որ նրանք պարտադիր պետք է ինքնական, նորից եմ ասում, առանց անցնցում հեռանան դաշտից, որպեսզի կարողանանք մեր պետությունը փրկենք։ Նայն է դիրվարը։ Ես ուզում եմ մի քանի կարևոր շեշտադրում կատարել, որ մեր հասարակության բոլոր շեշտերի համար է գերխնդիր։ Նրանք նշում են այսօր քաղաքացիական պայմանագրի բոլոր ներկայացուցիչները խոսում են այն մասին, որ իրենք այսպես համաժողովրդական ճանապարհով են եկել, և հիշեք Նիկոլ Փաշինյանի խոստումները, որ եթե ժողովուրդը կանգնեց, ինքը կհեռանա։
Հիմա հետ առաջին առասպելը, իրենք այլևս, ինչպես Վարդան Բաղրացյանն էլ նշեց, իրենք այլևս լեգիտիմ չեն, իրավական չեն։ Հայաստանում վաղուց արդեն քայլ առ քայլ տեղի ունենում սահմանադրական կարգի տապալում։ Դուք հիշում եք Նիկոլ Փաշինյանը ինչ կարգախոսով առաջ եկավ եւ ասում էր, որ ինքը դատապարտելու է Ռոբերտ Քոչարյանի սահմանադրական կարգի տապալման համար եւ այլ եւ այդ ամբողջ վեճերը որտեղի ունեցան եւ այն բոլոր ինքը հետադարձ ուժ չուներ։ Հիմա օրենքը ուժ ունի եւ մենք կարծում ենք բոլորս, ես համոզված եմ, որ Հայաստանում կան եւ իրավաբաններ, եւ քաղաքական գործիչներ, եւ ամենակարևորը քաղաքացիներ, այն իրական քաղաքացիները, լինեն նրանք խապված ժամանակին թե ոչ, բայց հիմա եկել է պահը քաղաքացու պես տեղ կանգնելու սեփական պետությանը, հասկանալու, որ հիմա տեղի է ունեցել իշխանազավթում, այն արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո ձևակերպած ծրագիրը, որով Նիկոլ Փաշինյանի կառավարությունը այսօր փաստորեն պետք է իրականացնի իր քաղաքականությունը, լիովին փոխվել է։ Նրանք հակասում են իրենց իսկ ծրագրին եւ ամեն օր փաստորեն տեղի ունենում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների հանձնում, մեր սահմանները փոփոխվում են։ Դա պետական ծանրագույն հանցագործություն է, ինչպես նշեցի, կատարվում է սահմանադրական կարգի տապալում։ Ուստի ես քուչ եմ անում, որպեսզի վաղը բոլորը, Տիկին Ալավերդյանի այդ միտքը ճիշտ է, բոլորը իմաստուն են, խելացի են իրենց տանը, դրսում կամ խոսափողի առջև, բայց հիմա եկել է պահը լինելու ոչ թե իմաստուն, այլ հայրենատեր, պետության տեր եւ պաշտպանելու այդ պետությունը։ Մեր պահանջը բացարձակ սահմանադրական է, իրավաչափ, եւ մենք պետք է կարողանանք պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ եթե մենք տեր չկանգնենք, ապա ոչ ոք դա չի կատարի։ Ուզում հիշեցնել, որ կանայք համ հայոց աշխարհի շարժումը երեք հանդիպել էր Տիկին Վիկտորինին եւ փաստորեն նա վստահեցրել էր, որ պատժամիջոցների խնդիրը Ադրբեջանի հանդեպ չի կարող լուծվել, որովհետեւ 28 պետություն պետք է կոնսենսուսով, այո, համաձայնություն տա եւ այո, դեմ Տիկին Վիկտորինի եվրամիության ներկայացուցիչն է, հետեւաբար այն սին հույսերը, որ ինչ որ մեկը կգա եւ մեզ կօգնի, պետք է փարատել և մարդկանց ասել ճշմարտությունը, մենք պիտի ելնենք և պաշտպանենք մեր հայրենիքը, մեր սահմանադրական կարգը, մեր պայքարը օրինական է, իրավաչափ է և ամենակարևորը, գիտեք, իմ սերունդը, ես ինձ միշտ համարել եմ անկախության սերնդի այսպես ներկայացուցիչ և հպարտ եմ եղել, միշտ հիշել եմ իմ պապերին, որոնք Կարինից գաղթել եկել են, մենք չպիտի թույլ տանք, որ հիմա էլ հերթական գաղթականների ալիքը, Շուշին դատարկեցինք, Հադրութը դատարկեցինք, Քաշաթաղը դատարկեցինք, հիմա Սյունիքում մարդկանց թողել ենք միայնակ, Վաղվա, Վարդենիսը, Չերմուկը, Վայոց ձորը, հետո էլ Երևանը, այսինքն վաղը մենք դուրս ենք գալու պաշտպանելու սահմանադրական կարգը եւ մեր ապրելու իրավունքը, եւ հավատացեք, դրանից հետո բոլոր պետությունները հարգելու են մեզ, նաեւ ադրբեջանցիները, հիմա պետք է ադրբեջանցիներին ցույց տալ, որ մենք միայն հանձնվող կապիտուլյանտ ոչնչություն չենք, այլ հայրենատեր ժողովուրդ ենք, այսինքն վաղվա համախմբումը, համաժողովրդական այդ կամքի պարտադրումը ունի վճռորոշ նշանակություն, Հայաստանում իշխանությունը պետք է փոխվի, հակառակ դեպքում մենք այստեղ այլևս չենք ապրելու։ Ընդդեմ հարցեր, ավացեք, ավացեք։ Կոնկրետ հարցս պարոն Բաղրատյանին է ուղված, 168 ժամ Զարուհի Լիվանյան, պարոն Բաղրատյան, իշխանությունները անվտանգային սրված իրավիճակը հաճախ փոխարկում են տնտեսական միֆերով, տնտեսական աճերի մասին հայտարարությամբ, կխնդրեմ մաճելի կերպով հանրության ներկայացնեք, արդյոք օբյեկտիվ են տնտեսական աճերի մասին իշխանությունների հայտարարությունը, հատկապես Փաշինյանը, որ պարբերաբար նշում է դինամիկա ունենք, տնտեսական աճեր ունենք եւ այլ սոցիալական առումով խնդիրները փորձում են լուծել եւ այլ, եւ նաեւ պանախոսներից ով կցանկանան թող արձագանքի, վարչապետի Տիկինը Աննահովյան պարբերաբար հայտարարություններով է հանդես գալիս, վերջինը սինխրոն Ադրբեջանի նախագահի հետ է արել այդ հայտարարությունը, նշել է 11,000 դասալիքների մասին, այս հայտարարությունները ինչ միտում ունեն, շնորհակալություն։ Նախիցը վերջից է, ես կանոնչի չպատասխանեմ, էլի ես կխնդրեմ, որ մենք կանոնցից մեկը պատասխանենք, հա, ինձ հետ կանոնչ 11,000 դասալիքի ներել, հա, հիմա տնտեսական, այսպիսի վատ իշխանություն չէ, դու գիտեք, որ ես գրել եմ Արմագեդոնը,
մեկը չի ասել, մի անդին սխալ ես ասում։ Հիմա փորձենք դառնալ։ Կներեք մի քանի թիվ պիտի ասեմ, որ ես շատ-շատ հիմա նայեմ։ Փոշարը հիմա 5 տարի, 18-ից 22 թվերի մասին, 18, 19, 20, 21, 22, արա 5 տարի։ Հնգանք է։ Փոշարը 40600 դրամից դառնել է 46700, ինչի՞ է սա փոշարը։ Հիմա դա նշանակում է աճ 18%։ Բացարձակում անվանական գնաճը եղել է սովորական ապակին 24%, իսկ պայմանթերքին, քան որ թոշակարում հազի պայմանթերք է 29%, թոշակարում հիմտարում 14% պատարում։ Թոշակարում էր դերման 480,000, այդ փոքր խաչ, ես նա մյուս աշխատավարձներին եմ կասնում, դե ինչ է, ինչ թալանը տեղում է, սխալ եմ ես, վերստեք ասենք, որ իրենք ասում են, ենթադրենք, այտենց մենք, այտենց կապ չունենք, բայց խոսքի օրինակ ասենք, հաճախ ասում են, ասենք Թալանջի Քոչարյանը, ենթադրենք, էլի ես ինչ-որ Քոչարյանի ընկերը չեմ, որ ժամանակին քննադատել եք սխալներ բարել, ասենք 2003, 2007 թիվը, երբ որ ինքը նախավարել, էլի 5 տարի ա, թոշակը 5000 դրամից դարձավ 12000 դրամ, դա 6.5 անգամ աճել, գներն աճել 24%, թոշակարում 78%-ը բարելավել է դիտակ։ Մի նայեք, չնչին է 12,000 դրամ թոշակը, բայց կարտոֆիլն արժեր 80 դրամ, այսօրվա 350-400 դիմաց։ Միս արժեր 1400 դրամ, այսօրվա 4-5,000 դիմաց։ Էլեկտրաէներգիայի սակագինը 7 դրամ էր, այսօրվա 45 դրամ դիմաց։ Հասկանում եք, այս թոշակարումը, այստեղ աշխատողն է։ 2017-ի միջին աշխատավարձը այս սախ պետական թվեր է, այս թվերը սախ սուտեր, հոգուտ իշխանության, բայց ես օգտվում եմ այդ թվերը, միշտ թվեր է, 177,000 դրամ սիրելին ես, դարել է 232,000 դրամ, միջին աշխատավարձ, անվանական աշխատավարձ, դա նշանակում է 32% անվանական աշխատավարձ, ինչպես ասեցի, գներն եղել են 29%, այո, աշխատավարձների մասով 3% ավելացել է, բայց արդյոք դա ճիշտ է այդ աշխատավարձը, ամեն տարի 42 միլիարդ տվել են քաղաքականներին, 42 միլիարդ դրամ, այսինքն 110 միլիոն դոլար տվել են պրեմիա քաղաքականներին, եթե ես այդ աշխատավարձ այդ ֆոնդից 5 տարին 40 միլիարդ դոլար, 200 միլիարդ, անում եմ 200 միլիարդը, ստացվում է աշխատավարձը առաջի դեպքում 93 տվից հետո, դա առաջի ընգամիակա, 92-ից, 98-ից, 98-ից, 2002, 2005-ից, 2007, որև է աշտային չնեցել։ Հիմա, եթե մեր տնտեսությունն աճում, հետո չի կարող անում, որ մի տոկոս հրայան աշխատավարձը բացել, բարձաստում հայ աշխատավարձը, վաղ միսո սեպտեմբերի տոշակը բարձաստել 5%, բայց ես սուրով, ես սանի, արդեն 8% գնաճում ենք, բարձաստելուց հետո էլ կրվացավ։ Բյուջեի եկամուտները, նույնը սիրելիս բյուջեի եկամուտները, դեմ որ ասպա բյուջեի 50% աճելա, արի ասում ես 30% գնաճա, 50% 30% 20% 20% անվանական բյուջե աճել, դրանը չի չկա, բերը 2007 թվեր, 2,98 միլիարդ, 2,97 միլիարդից բյուջեն դարձել 6,98 միլիարդ, և այդ մարդկանց մեկ գող է կապանում, կամ թեկուզին վարչապետը վերցրեք, 94-ին բյուջե 22 միլիարդից, դա օրնարձվել առաջին բյուջեն դրանք տարվում է մի տարում 98 միլիարդ, բանակնել են կարում զինենք, մեր բանակն ավելի լավ զինված կանտաղատը վիճանականը, հասկանում եք այդ կոպեկներով, որև է աճ գործում չունի, այո տնտեսության մեջ անցյալ տարի ռուսների գալով որոշակի աշխատություն ծեց, աշխատության հիմնական պատճառն էր, որ անցյալ տարի 21 թվի 8 միլիարդից արտաքին առևտրաշրջանություն ունենում 14 միլիարդ, հիմա այսօր արտաքին առևտրաշրջանություն ավելի քան դեռ հնա, սա ռեքսպորտի աշխատություն, Ռուսաստանը դեմ սանկցիաները մենք ուրիշ եք դեպի ապրանքներ մանում են։ Բայց որ կտրապարտվել է, եւ իմպորտը, որովհետեւ պարալելնի էքսպորտը։ Դրանից մեզ բան չի մնացել։ Մի ուրիշ բան եք ասել։ Բաղ հանրահավաքի որոշումներ կասեմ, բայց արդեն ասենք իմացել։ Ժողովուրդ ջան, իր կառավարման 5 տարում կյանքի միջին տևողությունը 75.9% տարին ծնջել է 75%։ Ամեն տարի մի տարի կրճատվում է։ Կյանքի միջին թոշակառուները մեռնում են, ինչ է տեղ ունեցում, այս զովածները հանում են 4700 մարդ,
Covid-ի զովածները 3000-ի կապուտ անում են։ Իրա կառավարման տարբերի։ Ուրեմն տարեկան մահանումը ոչ թե 25000, մենք ունենում ենք 25000 մահ, մենք ունենք 36000 մահ։ Առանց կորոնավիրուսի։ Այո, 21-ին, այո, 1000 իրականչուր։ Այո, ընդհանուր առմամբ իրա կառավարման 5 տարիների մահացել է ավել 28000 մահ, կամ չէ նախորդ 5 տարի։ Այդ 28000 8000 հանել, պատերազմը կողմից։ 20000 ավել է մահացել։ Իրա կառավարման տարիների իրականում մենք ուրաբաց ունենում ենք 40-45000 ծնունդ։ Հիմա 30-32000։ Խորտային տարիներին 75000 էր։ Իրականում տարիներին մեր ժամանակ այդքան էս քնա 65000-ից փոքր ծնունդ չէր վարժակցում։ Էն որ ասում եք ծուտ դեպը։ Հույս կար, բան կար, հավատ կար, կամաս-կամաս բարելավում կար։ Հասկանում եք։ Պետություն կար ներքո։ Այն վերջին հուսը տալիս է հիվանդանոցներ միշտ 24 ժամ լույս է գցի ծննդատները, միշտ, հասկանում է ծանր տարիներին, հաջորդը, հասել եմ, բան ասեմ ձեզ, ընդամենը 5 տարում, գտնան ելապատվել հանգուցավորությունները։ Նախի չի կարում, բայց գնա, կարշվի գնա, ընգեր ճան, իրա կարավարման տարիներին, միատր թիվ ասա, մենք որ ասմա խապենք ասվալտին բան, այդ որ բրնե, գեներալ բրնե բան, ազդելա, ընտանիքների վրա, մեզ մոտ 14%-ից, ամուսնարությությունները իրա կերպարը ընտանիքներում վեջ առաջացնում է, մասսայաբար բաժանվում են ամուսինները, մասսայաբար։ Հասկանում են, սա մի ահավորա, ինչ է տեղ ունեցել, այս տնտեսություն էր, որ ասում է 7% աճելը, որտեղ աճել, ոչ ոչ չգիտի, ինչի հնարավոր չեղը մի տոկոս աշխատավարձ բարձրացնելը, նկատին եմ ռեալ աշխատավարձ, մենակ իրանք են լավագույն, հաջորդը, որպեսի, ինքը իրաց աշխատավարձները բարձրացնի, սա փող չծախսի, սա ի՞նչ պետք է իմանանք։ Ինչա մոգոնել պրեմիա, պարգևատրումը։ Եթե ինքը պարգևատրում չանի, ասեք աշխատավարձ բարձրացի։ Ասեք դեպուտատի աշխատավարձը, մտածեք 8000 առաջա դարձի միլիոն։ Այդ շկալան պիտի գնա մինչև վերջ, մինչև բժիշկ, մինչև ուսուցիչը։ Այստեղ արդեն ինքը այդ փողը չունի։ Դրա համար ինքը գծում բռնում է, ասում է մոգոնել է, որ ամեն ամիս պրեմիա ստանաս, դա ապօրինի է։ Իրանք որոշում կայացնում են, որ հիմքը դի պրեմիա է, բայց այդ որոշումը ապուրի։ Այդ մարդու աշխատավարձը պրեմիա տալիս են տարի վերջին 17 աշխատավարձ եւ այլն։ Այսպիսով ինքը գտել է ցեն, որ այդ 40 միլիարդ ամեն տարի, իդեպ այս 40 միլիարդ վրա վիճում են, ծառտակ ասում են այդքան չի, ասեք ինչքան արել։ Ինքը գտել է ցեն, որ իրա ստղեկին եւ այսօր ասեք հարկայինի, ասեմ, բաժնի բաժիշներ, քաղաքական բաներ 10-20% տոնպոխաստան։ Ամսեք աստաց մոպրին է։ Կնանիք է իրեք։ Այդ կնանիք է, հա։ Չէ, այդ արդակին ոտ։ Բանը, ասեք նախարարը ենտանենք եր պրեմյան հետը, 6-8000 դոլար են պոխաստանում։ Ոչ իշ չանելու համար։ Խնդրեք, որ նա գնել սանուսյանը, նախարարը չէ։ Են կորնիցորի ճամպ են, թուրքերը տես շուտ սարկեն, չնա վաղուս պես սարկը ծրել, չեն ստում, չեն ուզում սարկի։ Ես զգում եմ, որ Հայաստան ուծով չուզենա սարկի։ Մեզի ասում են, այդը գնա, ադրբեջանական կարտոնը կանցնեք, հետո գրունտավոր ճանապարհ կլինի, չվախենաք, շուտով ասֆալտան կզրա։ Ոչինչ չէ, մարդը փող ասում, ոչինչ չանելու համար։ Իրանք բարձրացնում են։ Այս ժողովուրդը պիտի հասկանա, եթե չի հասկանում, պատկերացրեք, 90%-ը մեր հետ չի, հա, Պարոս Սարգսյանի կամ Պարոս Հրափիանի, Տիկին Իլբարյանի եւ այլ նայրը հետ չի։ Բայց մենք կարիքը չունենք դրա։ Մենք մեր հայրենիքը մինչև այդ պաշտպանենք, եթե 5 հոգի են, եթե 10 հոգի են, այն մնացածը փոխինան համարի ես հիմարի տեղ դրա։ Բայց դա այդպես չի։ Մենք կրթելու ենք ժողովրդին, այսինքն քան ժողովուրդ է։ Ասեմ նաև, որ մեր համար ժեղ գոյություն չունի։ Մենք, այո, մեր հիմնական, մեր շարժման մեջ հիմնական մասը լինելու են նախկին նիկոլականները, որոնց մենք բացատրելու ենք, ի՞նչ բան է նիկոլիզմը։ Եվ մենք խնդիր չունենք իրաց մշակելու, խնդիր չունենք, հասկացեք, խափված ենք, վեր կացեք, ոչինչ, մուխի եկեք, ասեք, խափվել է մեզ,
Վեր գացեք, պայքարեք ձեր Հայաստանի համար, սիրուն երկիր ունենք, չեք տալիս, ընդամենը կրեք, պետք չանել, ընդամենը թուրքը պիտի իմանա, որ Հայաստանը քեզ ջան է։